Սասնա Ծռեր, Բ հատոր, մասն երկրորդ, խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյանը, աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ժ. Ը. Պատում։ Դավթի կռիվը Մսրա Մելիքի հետ։ Պատմեց մի վանեցի։ Գրի է առնված 1915 թվականին։ Դավթի կռիվը Մսրա Մելիքի հետ։ Մհեր Դավիթի խերն էր, Մհերիկին տղով էր։ Մսրա Մելիք կանչեց Մհերին զիաֆաթ դավաթ։ Մհերիկին ասաւ. «Մերթ ար, քե կտանի ուր կընկաննվին, վերջն դու կմեռնիս, եսն էլ կմեռնիմ, Դավիթ սևի կմնա»։ Ասաց. «Ձի կանչեր ա, ես կերթամ»։ Ելավ ու գնաց։ Էդտեղ կերան խմեցին չուր հիրիկուն, ասաց. «Գնա իմ կնկյաննվին»։ Ելավ ու գնաց, գնաց Մսրա Մելիքի կնկյանվին։ Կնիկն էլ եղավ տղով։ Մհեր դարձավ եկավ տուն։ Մեկ ամիս, երկու ամիս մնաց, մեռավ Մհեր։ Դավթի մերն էլ մեռավ։ Ձենով Հովան ասաւ. «Դավիթ տանինք Մսրա Մելիքին, Մհեր շատ աղեկութեներ էրա, տանինք թե ծծեցցնա ուր տղայի խետ»։ Առանկյացին, Մսրա Մելիքն էլ սիրով ընդունեց, ծծեցուց, Դավիթ մեծացավ, եղավ 5 տարեկան։ Մսրա Մելիք Սառնեջիր գնաց։ Գյուրզե թալ եկավ քյախքի տաշտի կես, Դավթի կուշտ ընկավ։ Դավիթն էլ ըս գյուրզ ոլորեց, է թալս Մսրա Մելիք երկուսը հատված ճամբախ ընցուց են կողմ։ Մսրա Մելիք ուրծին քշեց ու եկավ տուն։ Դավիթ նստեր էր Մսրա Մելիքի կնկյան ձախ ծնկյան վերեն, Մսրա Մելիքի տղեն նստեր էր աջ ծնկյան վերեն։ Մսրա Մելիք ուր կնկյան ասաց. «Բեր էտա պիչ զինենք, էտա պիչ տելի եղի իմ գլխուն բալա»։ Մսրա Մելիք ասաց. «Էտի տաֆալ ա, ինչպե՞ս կզինես»։ Ասաց. «Կյո տաֆալ ա, բեր սինիմ չամիչ, մեկ կրակ։ Թիծերն էթալ չամիչ առավ, զետի կզինեմ»։ Էլան սինիմը չամիչ բերին մեկ կրակ, Դավիթ ծեր երկնցուց չամիչ տառներ, խրեշտակ ծեր դարձուց կրակին, կրակ առավ, կրակ կպավ, բռնեց ուր մատ, էտիր բերան լեզուն մրկավ, անուն մնաց Թլել Դավիթ։ Մսրա Մելիք ելավ գնաց Նեջիր, Դավիթն էլ ելավ գնաց հոլ խաղելու։ Զբարդին կոռեց, Մսրա ճժեր թափան վերեն։ Դավիթը զբարդի ծառ է թող ամեն ճիշ մեկ կնար է թալ։ Մսրա քյախքի ժողովուրդ ժողվան ու եկան, եկան ասին. «Մսրա Մելիք, էսա պիչ դու ինչի կտիրես։ Մեր ճժեր ամբողջ սպանեց»։ Մսրա Մելիք ելավ երկու խոլամ կանչեց, ասաց. «Դավիթ կտանեք ֆլան կարմնջի վերեն կզինեք, ուր չլեր կթաթխեք արուն ու ձի կբերեք»։ Ելան մեկ հնցավ հերջև, մեկ հետև, Դավիթ մնաց մեջ, կյացին կարմնջի կուշտ։ Ասաց. «Դու ձի բերեր եք, դի ինչ ենեք»։ Ասաց. «Քե կսպանենք»։ Դավիթ էթա երկու խոլամ բռնեց ու զարներ ուրուր, խոլամներ ասին. «Կխնդրենք մեջ սպանես, մենք խավ կբռնենք, կսպանենք ու քու ջլեր կթաթխենք ուրարնի մեջ ու կտանենք Մսրա Մելիքին, կասենք Դավիթ սպաներ ենք»։ Խոլամներ է թող ուր չլեր եղան, էտ ուր խոլամներոջ։ Խոլամներ առան խավքը սպանեցին ու թաթխեցին ուրարուն ու տարան Մսրա Մելեքին։ Մսրա Մելեք ըրյաթավ։ Դավիթ ելավ գնաց սև սարի մեջ, ենտեղ մոլորվավ։ Ցռան վերգո ելավ դուս իշկեց երկինք, Դավիթի աստղ նղժվրերա։ Չունքի ցռան վերգո աստղապաշտ էր, աստղեր կճանչներ, ամեն մարդու աստղ։ Ասաց երետուն, ասաց. «Ձենով Հովան, էլի Դավիթ մնացեր ա սև սար, ճամփխներ մոլորեր ա, էլի կանչա»։ Ձենով Հովան ելավ կանչեց. «Դավիթ, Դավիթ, արե, արե»։ Դավիթ եկավ։ Դաւիթ եկաւ, եղաւ Սասնայ Կեռնարաց։ Դաւիթ կեռներ տարաւ սար, ժողվեց, աւղեց, լապստրակ, կուզ, իրիկուն առաւ երետուն։ Սասունցիք ելան, կեռներ քյոմեցին, մէկ էլ օր ըրին նախրորդ։ Ուր խրոխպեր ձենով Յովհան առաւ խաց ու գնաց Դաւիթին։ Եկաւ զատն ու կանգնաւ։ Դաւիթ խոզեր, արջեր ու կելեր, ամէն ժողվեր ա երեր ա նախրի մէջ։ Ձենով Յովհան վախեցաւ, ասաց. «Դաւիթ, Դաւիթ, արեգ է խաց տար»։ Դաւիթ եկաւ խաց առաւ ու գնաց։ Ձենով Յովհան դարձաւ եկաւ Սասուն, ասաւ. «Սասունցիք, ելէք ձեր դռներ շինէք, ինչ կան դար արջ, խոզ, կել, հմէն էլ Դաւիթ ժողվեր ա երեր նախրի մէջ»։ Ու սասունցիք ելան դռներ շինեցին, իրիկուն Դաւիթ առաւ նախիր եկաւ։ Մարդ սասունցի տուժ չի կյա։ Ասաց. «Ելէք կյացէք, Աստծու հեյվաններ»։ Դաւիթ եթող կյացին արջեր, խոզեր, կելեր, սասունցիք ելան, տաւար քյոմեցին, Դաւիթ էլ երետուն։ Խլիսուն ելան, ձենով Յովհան ասաց. «Էլի երթանք»։ Ջոջ Մհեր ասաց. «Բադա մեր շիներ, ու ինչ կան դար քյովի ողջ չար ու խաւքեր ժողվեր էր երեր մէջ»։ Ձենով Յովհան ու Դաւիթ ելան կյացին, կյացին բադնի էրջև։ Դուռ է բաց, Դաւիթ վեթող։ Դա քյովի հեյվաններ կյացին։ Ձենով Յովհան ասաց. «Հեր թողիր էտոնք, չէ կտանենք, զինենք, ուտենք»։ Ասաց Դաւիթ. «Հիչ ժամանակ ձի պէտք եղի, ես կանամ էթան բերեմ»։ Ձենով Յովհան ասաց. «Դաւիթ, հելի կրակ երա»։ Ասաց. «Դեռ ես կրակ չեմ երե, դու երա»։ Ելաւ կրակ երաւ ձենով Յովհան, 4 սահաթ իրիկին Դաւիթ քնաւ։ Սահաթ իրիկին Դաւիթ ելաւ, ձենով Յովհան քնաւ։ Դաւիթ փչեց կրակ, կրակ ընցաւ, զատն ու տեսաւ, գերզավելա սարի կելող պրոց հմ կելի։ Ելաւ ու գնաց։ Սարի կելող հեմպես մեկ խալիվորմ նստուկ էր, ծեռաց մեջ մեկ սֆտակ կծիկ, մեկ սև։ Ասաց. «Էդ ի՞նչ ա կենես»։ Ասաց. «Գիշեր կկծկեմ ու ցերեկ կթոյնեմ»։ Դաւիթն էլ ուր ձեռքեր կապեց ու եթող գնաց, ելաւ էտա գերզավելա սարի կելող տեսաւ մարմար քարեն լուս կելի։ Ու դարձաւ երե, խալիվորի ձեռքեր արծ կերեց, եկաւ մոտ ձենով Յովհան, «Խորոխպեր», ասաց, «էլի երթանք»։ Խորոխպեր ելաւ, ասաց. «Հուրի կրակ», ասաց, նոր ընցաւ։ Ելան եկան տուն, ասաց. «Խորոխպեր, քենե կուզեմ 40 դիվարջի, 40 էլ սվաղչի, 40 էլ թաքնաջի, 40 էլ քարի տվող, 40 էլ կավի տվող»։ Ու առաւ ու գնաց։ Գնաց էնտեղ շինեց մեկ եկեղեցի մը, անուն տռաւ Մարութայ Սուրբ Պանծր Աստուածածին։ Դաւիթ եկաւ ու ժողվեց 40 վարդապետ, 40 երէց, 40 տիրացի, 40 սարկաւագ, ու տարաւ էդ իր մնջ ուր վանքին, ասաց. «Մարութայ Սուրբ Պանծր Աստուածածին, մսեխաչ վր եւ աջ թեւին, դու կաս հնդատ հայ ոծասկին, նոր Դաւիթին», ու էթող եկաւ տուն։ Դաւիթ առաւ կուժմ նռան կիրին, գնաց նստաւ պառվի կորկի կշտին, ուռի խովմ կեր, նստաւ էնտեղ, պաշլեց նռան գինի խմել։ Մազաչ կեր։ Դաւիթ ելաւ ընկաւ պառվու կորկի մեջ, լորմ բռնեց, էպեր երաց իրեն մազա։ Պառաւ եկաւ, ասաց. «Հայ, կրողներս քե կտրտեն, Սասնա թլոլ շախ քմակեր Դաւիթ։ Դու Աստծու չես վախենար, կգիս իմ կորեկի մեջ»։ Դաւիթ ասաց. «Բան չկա, մամիկ, կացի քու կորեկի մեջուց լորմ բռնեցի, բերի երի ձի մազա»։ Պառաւ էնտեղեն գնաց վանքի տիրացուներից մեկ երե։ Դաւիթ ասաց. «Ի՞նչ եղեր ա քե, հեր եկիր»։ Ասաց. «Մսրա Մելեքի խոլամներ եկին, թալեցին վր վանքին, կտրեցին 40 վարդապետ, կտրեցին 40 սարկաւագ, կտրեցին 40 երէց, կտրեցին 40 տիրացու, ես պրծա փախա եկի»։ Ասաց. «Դու դարձի գնա»։ Տիրացուն դարձաւ ու գնաց։ Դաւիթ ելաւ կանչեց ձենով Յովհանին, ասաց. «Խերախուտ խորոխպեր, կուզեմ 40 վարդապետ, կուզեմ 40 երէց, կուզեմ 40 տիրացու, կուզեմ 40 սարկաւագ, տանեմ տնեմ մեջ իմ վանքին»։ կանչեց ու ժողվեց, տարաւ էդ իր վանքի մեջ։ Դարձաւ երէ, առաւ կուժմ, նռան գինի, գնաց նստաւ պառվի գորգի մեջ։ Ուրիխով, ըմկեր, նստաւ էնտեղ, պաշլըեց խմել նռան գինի։ Մազա էլման ընկաւ միտ, ելաւ, գնաց պառվու գորգի մեջ, բռնեց խառնեց պառվու կորեկ, լորըմ բռնեց, էպեր երաց ուր մազա։ Պառաւ երէ, ասաց. «Կրողներ զքեկ կտրտեն, Սասնու շախ քմակեր, թլոլ Դավիթ»։ Մսրամելեք ուր խոլամներ ճամփխերացերտուն 30 պեր ոսկի խառաջ կուզա։ Դավիթն ասաց. «Պառաւ, խոլամներ մկաթոր են»։ Պառաւ ասաց. «Կյոցեր տուն են, ոսկի կչափեն»։ Դավիթ, դու տերթաս, Մսրամելեքի ծախ ծյուն կտրես, ուր ծախ ականջն էլ տկտրես։ Դավիթ ասաց. «Մամիկ, թե ես Մսրամելեքի ծախ ծյուն բերի, կախեցի քյու ոռեն, դու կիցիր, ես Դավիթն եմ»։ Դավիթ ելաւ, գնաց, գնաց, ասաց. «Խորողբեր, կոտ տուր, ես չափեմ, դու չես գիտե չափեր»։ Խորողբոր ձեռնեն կոտ առաւ, քին թու բերնի կորցեց, ոսկին էլից կոտի ոռին, փեթե տուր քրթոց մնե էխան, ասաց. «Խինգ»։ Խոլամներու ճոճ ասաց. «Հայ պիչ, խորոտ չափա»։ Դավիթ վիրուց կոտ էզար խոլամոջ գլխու մեջ, խոլամոջ ականջներ կտրեց ու թևքեր կտրեց, քին թու մռութ կտրեց, ասաց. «Կյացեք Մսրամելեքեն ասեք, ինչ ուր մնեք կյա, թախսիր թխչենա»։ Մսրամելեքի խոլամները էլան ու կյացին։ Մսրամելեք դուրբին էտիր ու իշկեց, տեսաւ ուր խոլամներ կկյան ու կծծղան։ Քին թու մռութ կտրուկ էր, գիտեր կոտ կծծղեն։ Ասաց. «Եմ խոլամներ եկին, խառաջ բերին, դուց կծծղան»։ Եկին, թևքեր կտրուկ, քին թու մռութ կտրուկ, իրիշկեց ու տեսաւ, ասաց. «Էդ ի՞նչ ա եղեր ձե»։ Խոլամ մեկ ասաց. «Դավիթ մեր թևքեր, մեր քին թու մռութ կտրեց ու ճամփխեց, ասաց. «Կյացեք ասեք Մսրամելեքին, ադիա եմ ճամփխեր Մսրամելեքին»։ Մսրամելեք ասկյար ժողվեց, ճամփխեց Սասուն ավիրեն, ասաց. «Կուզեմ Դավիթի կլոխ»։ Դավիթ գնաց առաւ կուժմ նռան գինի, գնաց նստաւ պառվու կորեկի կուշտ, պաշլըեց նռան գինու խմել, պառաւ երէ, ասաց. «Դավիթ, էլիր, Մսրամելեք ասկյար ճամփխեր ա, Սասնա չորս բոլոր բռներ ա»։ Դավիթ ելաւ, ասաց. «Յա Մարութա Սուրբան Սրա Աստվածածին, մսե խաչ վրեմ աջ թևին, դուք աս հնդատ հայոց ազգին նոր Դավիթին»։ Բարտի ծառմ քեշեց մզխախառ, քեշեց էդ իր վրուր թևին ու գնաց հերջև ասքերին։ Աճու էզար, ծախու էզար, 10 խատ պրծան մնեն, կյացին Մսրամելեքին, ասին. «Դավիթ, քու ասկյար հմեն սպանեց, մենք 10 պրծանք եկինք, քե խաբար կտանք»։ Մսրամելեք մնացած ասկյար ժողվեց երէ։ Դավիթ կուժմ նռան գինի էլից գնաց նստաւ պառվու կորեկի կուշտ, պշլըեց նռան գինու խմել։ Մազա ընկաւ ուր միտ, ելաւ, գնաց պառվու կորեկի մեջ, լորըմ բռնեց, էպեր նստաւ, գինի խմեց։ Պառաւ երէ, ասաց. «Սասնա շախ քմակեր, թլոլ Դավիթ, Աստված քյո տուն ավիր ա, էլիր, իշկատես, Մսրամելեք եկեր ա»։ Ասաց. «Մամիկ, ես ի՞նչ խենեմ, տարտակ ծեր»։ Մամիկ ասաց. «Գնա ձենով հովանի մոտ, կա քյու խոր քուռիկն ի Ջալալին, թագն ի Մհերաբին, ճզմեն ի պողպատին, թուրն ի կեծակին, քամարն ի Սլեյմին, ուր փոք բռնա, քե շանք տա, դոր ա»։ Դավիթ գնաց, ասաց. «Ո՞ւր ի քուռիկն ի Ջալալին, թագն ի Մհերաբին, ճզմեն ի պողպատին, թուրն ի կեծակին, քամարն ի Սլեյմին»։ Ձենով հովան ասաց. «Քյո յոթ տաբաղեն գետնի տակն ա»։ Դավիթ գնաց գետնի տակ, մաժեց քուռիկն ի Ջալալին։ «Ի՞նչ կենես, Դավիթ», ասաց, «քե կվերուցեմ զանեմ գետին, 40 կյասկեր թաց գետին»։ Դավիթ ասաց. «Ես կխեց իմ վրքյու միջաց, կող է տուր տաֆթին»։ Դավիթ խեցաւս քուրկիկն ի ջալալին, էտիր յոթ խոնտքյարի պամբակ, էտիր մեջ թաքն ի Մհերաբին, էտիր ուր գլոխ, կապեց մեջ քյամարն ի Սլեյմին, խաքավ չզմեն ի պողպատին, վիրուց թուրն ի կեցակին, էլավ էրե ուր խորոխպեր ծենով Հովանի մոտ, ասաց. «Ես կերթամ կռիվ»։ Ասաց. «Խազար ափսոս քյուրիկն ի ջալալին, խազար ափսոս թաքն ի Մհերաբին, խազար ափսոս թուրն ի կեցակին, խազար ափսոս չզմեն ի պողպատին, խազար ափսոս քյամարն ի Սլեյմին»։ Դավիթ տրկավ ուր սրտի մեջ ասաց. «Թիյըմ բազ չերեց, թուրըմ տիզանեմ ուր վիս կտրեմ»։ Ծենով Հովան ասաց. «Շատ խազար ափսոս թլոլ Դավիթին, որ գնաց Սասնա տնեն էլավ»։ Գնաց պարվուն, ասաց. «Պարավ, մնացիր բարի, ես կերթամ կռիվ»։ Պարավ ասաց. «Դավիթ, կերթաս Սասնու կուշտ վր հախպրին, կլվացվիս ու պարկիս քնիս»։ Դավիթ գնաց վր հախպրին, լվացվավ, պարկավ, քնավ։ Քնուց զարթավ էլավ, ուռեր, թակ գլխուց թռեր, չզմեն ոտքերուց էլեր, էլավ զեռով պամբակ քակեց, ուր թակ էտիր գլոխ, չզմեն խաքյավ, քամար կապեց, ուր խոր գյուրս խորված էր գետնի մեջ, ուր օխ կերևեր։ Զմատ է թալոխ պռնեց էլավ խեցավս քուրկիկն ի ջալալին, գյուրս էտիր իր կյոք գնաց։ Մսրամելիկ ասաց. «Դավիթ, արե քյալբանդ խաղանք»։ Դավիթ ասաց. «Մսրամելեք, ես կյոմես չեմ քյալբանդ խաղամ, գյուրսով կզանենք»։ Մսրամելեք ասաց. «Դավիթ, դե զար»։ Ասաց. «Մսաֆր ես դու, նոբետ քյոնա»։ Մսրամելեք գյուրս մեզար, Դավիթ ձեռ է դուր, հերջև գյուրս պռնեց։ Մսրամելեք ասաց Դավթին. «Դեռ քյոնա, դու զար»։ Ասաց. «Փորա 40-ն էտ խոր, մտիր մեջ, քյաշա 40 կյոմշու կաշի վր քու գլխուն, երկու ճախցի քար տր վր քու գլխուն, ես մեկ դարբ կզանեմ»։ Քաշեց 40 կյոմշու կաշի վր ուր գլխուն, էտիր երկու ճախցի քար վր ուր գլխուն, Դավիթ ասաց. «Յա Մարութա Սուրբ, պանցր Աստվածածին, մսե խաչ վրի մաչ թևին, դու կաս հնդատ հայվոց ասքին, նոր Դավիթին»։ Թորը մեզար Մսրամելիքին, կտրեց երկու ճախցի քար, կտրեց 40 կյոմշու կաշին, կտրեց Մսրամելքի գլխուց, ոտքերու միջուց էսկեց դյուս։ Մսրամելիք ասաց. «Դավիթ, մեկ էլ զար»։ Ասաց. «Մսրամելեք, քե թափ տուր»։ Մսրամելեք զինք թափ է տուր, եղավ երկու կտոր։ Դավիթ դարձավ ասքրին, ասքյար փախավ, դարձավ էրե Մսրամելքի ծախ ծյուն է խան է պեր պարվուն է թալ պարվու տանիս, ասաց. «Մամիկ, ար կախա քյու ծամերուց»։ Դավիթ ասաց. «Սասնա ժողովուրդ, էլեք երթանք Մսր, թալնենք պերենք»։ Գյացին ու թալնեցին Մսր։ Դավիթ էնտեղ ընգյավ հետև աղջկներու, քանի մը տարի մեջ ընցավ, տղե մը եղավ Դավթին, պիչ էր, գիտես, քյարը մետիր մնջ պաշերտին, էզար Դավթին, Դավիթ մեռավ։ Խազար օղորմի ճոճ Մհերին, խազար օղորմի պստիկ Մհերին, խազար օղորմի ծենով Հվանին, խազար օղորմի ցռան Վերգոյին, շատ խազար օղորմի թլոլ Դավիթին։